Վերջին տարիներին անընդհատ խոսում ենք արագ փոխվող անկանխատեսելի իրավիճակների մասին, երբ մեծ ու փոքր ճգնաժամերի սպասումը իրականացման մեծ ռիսկեր ունեն։ Տարածաշրջանային հակամարտություններն ունենում են գլոբալ ազդեցություններ և պոտենցիալ մեծ վտանգ են պարունակում վերածվելու մի արհավիրքի, որտեղ կարող ենք ունենալ գլոբալ ճգնաժամ իր տնտեսական ավերիչ հետևանքներով։ Սա դրսևորվում է Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների բռնի տեղահանմամբ։ Իհարկե, Ադրբեջանի վարած քաղաքականությունը ակնհայտ էր դարձնում էթնիկ զտում իրականացնելու հանցավոր մտադրությունը, սակայն նման կարճ ժամանակահատվածում 100 000 մարդու բռնի տեղահանումն իրոք անսպասելի էր։ Եկամուտների բարձր հավաքագրման և անհրաժեշտ պահոցների ձևավորման շնորհիվ հնարավոր եղավ ֆինանսավորել մեր հայրենակիցների կեցության ապահովման պատշաճ կազմակերպումը և առաջնային օժանդակության տրամադրումը։ Բյուջեի նախագիծը կառավարության կողմից հաստատվեց հենց այդ օրերին, և մեր հայրենակիցներին տրամադրվելիք աջակցությունը և ծրագրերը բյուջեի այս տարբերակում ներառված չեն։ Առաջ անցնելով, ես կցանկանայի մոտավոր գծերով ներկայացնել այն հիմնական ավելացումները, որոնք տեղ կգտնեն բյուջեի երկրորդ ընթերցման ժամանակ։ 3 ամսվա համար կնախատեսվեն բնակարանի վարձակալության և կոմունալ ծառայությունների գծով տրամադրվող 50 000 դրամների հատկացումը հունվար, փետրվար և մարտ ամիսներին։ Կնախատեսվեն թոշակների և նպաստների գծով հավելածախսերը, որը կպահանջի հավելյալ մոտ 30 միլիարդ դրամ։ Կնախատեսվեն կրթության և առողջապահության գծով հավելյալ ծախսերը։ Բնակարանային և աշխատանքի տեղավորման աջակցության ծրագրերը այս պահին չեն պլանավորվի բյուջեով, որովհետև դրանց մշակումը և հաստատումը կարող է տեղի ունենալ դեկտեմբերի վերջին, այնուամենայնիվ զգալի գումարներ կնախատեսվեն պահոստային ֆոնդում, որպիսի ծրագրերի պատրաստ լինելուն պես ֆինանսավորման խնդիրներ չունենանք։ Հանձնաժողովներում քննարկումների ժամանակ բավականին խոսվեց ռիսկերի գնահատման և կառավարման մասին։ Այո, այսպիսի իրականության պայմաններում ռիսկերի կառավարման նոր մոտեցումներ չկիրառելը և անվտանգության հավելյալ բարձիկներ չնախատեսելը կլինի ուղղակի անհեռատեսություն և անմտություն։ Այդ իսկ պատճառով մենք պետական բյուջեի մշակման հիմքում դրել ենք ռիսկերի կառավարման նոր մոտեցումներ, որոնք բխում են ներկա տուրբուլենտ աշխարհում և տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններից ածանցվող մեծ անորոշությամբ, որն այլևս մեր կյանքի անբաժան մասն է։ Այս պայմաններում մենք հետևողականորեն բարելավում ենք մեր կանխատեսման գործիքները, դրանց հիմա վրա կազմում մի շարք սցենարներ, որոնցից ընտրվող սցենարներից մեկը դրվում է պետական բյուջեի հիմքում։ Իսկ մյուս սցենարները հնարավորություն են տալիս ռիսկերը քանակապես գնահատել և դրանց հիման վրա ձևավորել պահուստներ, որոնք պետք է ֆինանսական ապահովության բարձիկ հանդիսանան հիմնական ռիսկերի նյութականացման, ինչպես նաև անկանխատեսելի ծախսերի իհայտ գալու դեպքում։ Այսպես, չհաշված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար նախատեսվելիս միջոցները, մենք ունենանք աննախադեպ 94 միլիարդ դրամի մակարդակի պահոստային ֆոնդ։ Սա բավարար կլինի ապահովելու հիմնական ռիսկերի կառավարումը և ապահովելու բոլոր ծախսային պարտավորությունների կատարումը և ծրագրերի իրականացումը նույնիսկ լուրջ ցնցումների դեպքում։ Բյուջեի դեֆիցիտը կկազմի 340 միլիարդ դրամ կամ համախառն ներքին հարցունքի 3.2%-ը, որի հետևանքով պարտքը նա հարաբերակցությունը 24 թվականի վերջին կկազմի 48.4%։ Այսպիսի մակարդակում պարտքի պահպանումը հնարավորություն է ընձեռում պահպանել Հայաստանի Հանրապետության կառավարության վարկանիշի դրական միտումները, ստեղծել լրացուցիչ կայունության պաշար ապագա հնարավոր ռիսկերին դիմակայելու համար, ինչպես նաև ունենալ բյուջեից պարտքի դիմաց վճարվող տոկոսավճարների կառավարելի և զարգացման համար անհրաժեշտ ծախսերը դուրս չմղող մակարդակ։ Բացի այդ, հայկական դրամով արտահայտված պարտքի կշիռը մեր հետևողական ջանքերի շնորհիվ կշարունակի կայուն բարելավումը 24 թվականին կազմելով շուրջ 44%, որը էապես կմեղմի պարտքի զգայունությունը փոխարժեքի հնարավոր տատանումների նկատմամբ։ Այս տեսանկյունից կարևոր է նշել մեր կողմից վերջին շրջանում մեկնարկած կարևոր պարտքային գործառույթներից մեկը, 25 թվականին մարման ենթակա համեմատաբար բարձր տոկոսադրույքով արտարժութային եվրոբոնդի մասնակի հետ գնումը, որը էական ազդեցություն կունենա ինչպես փոխարժեքի, այնպես էլ վերաֆինանսավորման ռիսկերի վրա։ Ամփոփելով խոսքս, չնայած տարածաշրջանային և գլոբալ հսկայական մարտահրավերներին,
24 թվականին մենք ունենալու ենք զարգացման նոր որակի բարձրանալու մեծ հնարավորություններ ամենատարբեր ուղղություններով։ Մեր գիտակից եւ հետեւողական գործողությունների շնորհիվ է միայն, որ կկարողանանք այդ հնարավորությունները նյութականացնել եւ ստեղծել մի միջավայր, որտեղ մի կողմից յուրաքանչյուր ոք կկարողանա բացահայտել իր տաղանդները եւ մյուս կողմից մեր պետությունը դարձնել աշխարհի տաղանդավոր մարդկանց համար ապրելու ցանկալի վայր, դրանով բարձրացնելով Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունը։